Ողջույն, սիրելիներս։ Տեսանյութում լուսնային 14-րդ օրվա վերաբերյալ է, որը սկսվում է ապրիլի 3-ին ժամը 15:45-ից մինչև ապրիլի 4-ը ժամը 17:04։ Լուսինը կույս նշանում է. Ես այդ մասին առանձին տեսանյութեր կպատրաստեմ։ Մի քանի օրից բոլոր տեսանյութերը, որոնք կապված են լուսնի դիրքի հետ, կլինեն ալիքում։ Որպեսզի դուք լսեք, բացի օրվանից նաև պետք է իմանաք այդ օրը, դա կարելի է թե ոչ, քանի որ նա գտնվում է մեկ այլ նշանում, նա ոչ միշտ է նույն լուսնային օրը գտնվում նույն կենդանակերպի նշանում։ Դրա համար կենդանակերպի նշանով պետք է նաև առաջնորդվեք, եթե կենդանակերպի նշանում չի կարելի մազերը կտրել, ուրեմն այդպես էլ պետք է անել։ Օրվա խորհրդանիշն է խողովակ։ Հմտությունների կատարելագործման օրն է, ավելի շուտ կյանքի իմաստի որոնման և ինքնակատարելագործման օրը։ Ոչ մի դեպքում չպետք է գործեք պահի ազդեցության տակ, քանի որ կարող եք սխալներ անել և հայտնվել անելանելի դրության մեջ։ Կարող եք զգալ ձեզ ավելի ցածր, ձեր ինքնագնահատականը կիչեցնեք, կարող եք ասել՝ սա չի ստացվում մոտս, նա չի ստացվում, իմ ձեռքից ոչինչ չի գալիս և նման այլ մտքեր։ Դա կապված կլինի հոգեբանական ճնշման հետ, որն այսօրվա հետ է կապված։ Բայց դժվար թե կգտնվի այնպիսի մարդ, ով իրենից բացարձակապես գոհ է։ Պարզապես այսօր կարող է դա ավելի շատ սրվել, և ինչպես փորձն է ցույց տալիս, լուսնային այս օրերին ավելի շատ են մարդիկ ինքնասպանության փորձ անում, կամ անգամ մտածում դրա շուրջ։ Պարզապես պետք է ինքները ձեզ ասեք, որ դա այդքան էլ մռայլ չէ, որ բոլորը չէ, որ իդեալական են, և միշտ չէ, որ բոլորի մոտ ստացվում է, կամ որ շատերն են բաժանվում իրենց սիրելիներից։ Յուրաքանչյուր իրավիճակից դուրս գալու ելք կա, և կա այնքան, որքան մարդը ողջ է։ Այս կյանքը պայքար է, գալիս ենք և անցնում փորձությունների միջով և հեռանում, այնպես որ այս կյանքում պետք է ապրել այնպես, որ մեր կյանքի սխալների կարման չանցնի սերնդե սերունդ։ Երբ մենք բացահայտենք մեր անհատականությունը, այդ դեպքում կհասնենք արդյունքների, կհասնենք հաջողության։ Այսօր մարդիկ իրենց կյանքը թողած ուրիշի կյանքով են ապրում, իր կյանքով տարապում և ուրախանում, բայց չենք հասկանում, որ մեր կյանքն է մեր կողքով անցնում, որ պետք է մեր մտքերը հավաքել, մեր ուժը կարգի բերել, որպեսզի ունենանք այն, ինչ ցանկանում ենք։ Մենք ինքներս մեզ պետք է հասցնենք ինքնակատարելագործման, պայքարենք մեր բացասական մտքերի դեմ, սա ավելի շատ է արդյունավետ, քան մելամաղձության մեջ ընկնելը։ Այսօրը կարող է վատ անդրադառնալ մեր տրամադրության և առողջության վրա, ուշադիր եղեք նաև ձեր առողջությանը։ Կա միայն մեկ փրկություն, որ ինքներ ձեզ ասեք, որ այսօրվանից ապրելու եք ուրիշ կյանքով, մտածելու եք ուրիշ կերպ, և ասեք, որ ինձ մոտ ամեն ինչ ստացվելու է։ Այսօր լավ է անգամ նոր գործ սկսելու համար, նման հնարավորությունը հարկավոր չէ բաց թողնել։ Հատկապես լավ է սկսել լայնածավալ ծրագրեր, քանի որ այսօրվա սկսված գործերը հաջող կզարգանան և հաջողություն կունենան մոտակա 6 ամսում։ Այսօրը այդքան էլ հարկավոր չէ շատ հեղուկ օգտագործել, նաև այնպիսի սնունդ ուտել, որին այդքան էլ ծանոթ չեք, քանի որ կարող է օրգանիզմը չընդունել դա։ Հղիություն։ Այսօրվա բեղմնավորված երեխան շատ ուժեղ կապ կունենա այլ հետ, իր նախնիները իրեն շատ կօգնեն, կբռնեն ձեռքը ամեն սխալի դեպքում և կառաջնորդեն իրեն, բայց հարկավոր չէ մտածել, կհղիանամ այսօր թե ոչ։ Այսօրվա ծնվասներին ճակատագիրը շատ կօգնի, ճակատագրի օգնությամբ իրենք բոլորը առաջատարներ կլինեն։ Իրենք միշտ կոչում են ունենում և անցնում են բոլոր խոչընդոտների միջով, ասես ոչինչ չի եղել։ Նրանց բնորոշ է գերելու կարողությունը և հեշտությամբ են հարմարվում ցանկացած իրավիճակի։ Իրենք միշտ բարձրանում են և էլի ու էլի բարձրանալու տեղ ունեն։ Ներքուս նրանք շատ մաքուր են, ցանկացած խաբեության և կեղծիքի հանդեպ անընդունելի։ Այսօրը ծնված մարդիկ անպայման կոչումներ են ունենում, միշտ պատրաստ են գնալ դեպի բարձունք, միայն հարկավոր է դրդել նրան դեպի դա։ Նրանք խորամանկ են, կարող են գերել մարդկանց, նաև լուսինն իր ազդեցությունն ունի այս մարդկանց վրա։ Այս մարդիկ միշտ հեղինակություն են փնտրում, չնայած որ մարդիկ իրենց համարում են շատ կարևոր մարդ, քանի որ նրանք գրավում են մարդկանց և կարողանում առաջնորդել իրենց։
Իրենք ինքնակատայլագործվում են եւ հանում են իրենց միջից ամեն չար հակում։ Կարող է այսօր չկարողանալ կենտրոնանալ, թե ինչ սանրվածք եք ուզում անել։ Այսօր ավելի լավ է ձեռք չտալ ձեր մազերին, թող մնան այնպես, ինչպեսին որ կան։ Կարող է որոշ շփոթություններ եւ անհարմարություններ առաջանան, եթե իրեն ձեռք տաք։ Կսկսեք կասկածել ձեր գործողությունների ճշգրտության մեջ, ձեր ծրագրերի հարցում նաեւ։ Կարող են առաջանալ ճնշման տատանումներ, կարող է ամեն ինչ ընկնել ձեր ձեռքից։ Ձեզ թույլ զգաք։ Մի խոսքով հարկավոր չէ ոչինչ անել այսօր ձեր մազերի հետ։ Մի կտրեք, մի հարդարեք։ Ավելի լավ է, եթե բիզնես չունեք, զբաղվեք ձեր հոբիով։ Այսօր հարկավոր չէ ձեռքերը ծալված նստել։ Կարող եք թարմասել ձեր մազերը, բայց երանգը մի փոխեք։ Ներկեք միայն արմատները, եթե դրանք ձեզ անհանգստացնում են։ Կարող եք որոշ մուսեր օգտագործել ժամանակավոր երանգ ստանալու համար։ Սովորաբար այսօրը լավ է մազերը ուղիղ գծով բաժանելու համար։ Այսօրվա սկսված ցանկացած գործ հաջողություն կունենա։ Կարող եք մասնակցել որոշ դասընթացների, սեմինարների եւ այլն։ Հիանալի օր է ձեր սիրելի զբաղմունքով զբաղվելու համար, ինչպես նաեւ ձեր տաղանդներն ու կարողությունները զարգացնելու համար։ Եթե անգամ վստահ եք, որ ձեր մոտ ոչինչ չի ստացվի, ապա միևնույն է, պետք է սկսեք։ Ինչպես ասում են, եթե աչքերը վախենում են, ապա ձեռքերով արեք։ Բարենպաստ օր է գործնական հարաբերությունների, ճամփորդությունների համար։ Միայն հարկավոր է զգուշություն եւ մանրակրկիտ ուսումնասիրություն ամեն ինչում։ Լուսնային 14-րդ օրը մարդիկ հակված կլինեն ավելի շատ աշխատելուն, քան որևէ սիրային հանդիպումներին։ Նրանք կնախընտրեն աշխատել, այնպես որ այսօր մի նեղացեք ձեր սիրելիներից, եթե իրենք կարևորություն տան աշխատանքին, բայց միայն այսօր։ Ոմանք կցանկանան մասնագիտական ձեռքբերումների հասնել, ոմանք կցանկանան տունը կարգի բերել կամ երեխաների կրթությամբ զբաղվել, բայց ոչ սիրային հանդիպումներ ունենալ։ Այսօր բարենպաստ է գուշակությունների համար, բայց ոչ հայելու հետ կապված։ Փորձեք ուրիշի հայելիներին քիչ նայել։ Նաև այսօրվա երազները կատարվում են միայն այն դեպքում, երբ դուք ոչինչ չփոխեք ձեր կյանքում։ Դրանք ձեզ հուշում են, որ պետք է ուրիշ կերպ ապրեք։ Այգեգործություն, այսօր բույսերը ջրելն անցանկալի է։ Եվ իհարկե առողջությունը, ենթաստամոքսային գեղձը պետք է ուշադրություն դարձնեք, բարակ աղիները, կույր աղիքը, հաստ աղիքը, մարսողական համակարգը, 12 մատնյա աղիքը, ուղիղ աղիքը, զգայական օրգանները, տեսողությունը եւ լսողությունը։ Այս օրգաններում վիրահատություններ չի թույլատրվում։ Այսօր հակիրճ կնկարագրեմ լուսինը կույսում, ինչ կարելի անել, բայց հաջորդ տեսանյութերում ավելի մանրամասն կլինի միայն իր դիրքի մասին։ Լուսինը կույս նշանում ավելի շատ ուշադրություն դարձրեք ձեր առողջությանը, նաև պարտականություններին։ Կարող են մի փոքր ավելանալ վեճերը, քանի որ կարող է ավելի շատ ուշադրություն դարձնեք մանրուքներին։ Եթե զգում եք, որ ամեն մանրուքի համար սկսում եք շատ խոսել, ապա կանգ առեք, որպեսզի վեճեր չառաջանան։ Այս շրջանը հատկապես լավ է առևտրականների, բժշկական անձնակազմի, մանկավարժների և աշխատող լրատվամիջոցների համար։ Նաև բարենպաստ է քննությունների և գիտաժողովների համար։ Կակտիվանա առևտուրը, կարող եք հնարավորինս շատ վաճառք անել այս մոտակա 3 օրը։ Ուշադիր եղեք, երբ ձեր ժամադրության կհրավիրեն, քանի որ դա կարող է կապված լինել որևէ շահի հետ։ Նաև զգուշ եղեք արտահայտություններում։ Կարող եք այս քանի օրը տարօրինակ հոտեր զգալ, դա նորմալ է, կանցնի։ Փորձեք այս պահին ոչ մի սիրային հարաբերություններ չսկսել։ Եթե ցանկանում եք, ապա միայն գործնական։ Երեխաները դառնում են հետաքրքրասեր, կարող են շատ հարցեր ուղղել։ Կարող եք հեռացնել գործնուկները այսօր կամ որոշ մսագնդեր։ Եկվորյակներն ու աղեղնավորները պետք է մաքրեն իրենց աղիները։ Կշերտները պետք է նոր կոսմետիկայից չոք տվեն։ Կույսերը պետք է չտրվեն մանրուքներին։ Եղեք ավելի խաղաղ այս մի քանի օրը։ Ովքեր ալերգիա ունեն, ապա նորույթներ այս 3 օրը մի փորձեք, չնայած արդեն մնացել է 1 օր։ Կարող եք մանիկյուր եւ պեդիկյուր անել։ Արգելվում է որովայնի պլաստիկ վիրահատությունները։ Կարող եք ցանկացած միջոցներով խնամել ձեր դեմքի մաշկը, բայց ոչ ձեզ համար նոր միջոցներով։ Այսքանը սիրելիներ, ձեզ մաղթում եմ հաճելի օր։